Ունի մեղքը եւ հիվանդությունը կամ մեղքը եւ դժբախտությունը ամեն մարդ որ մեղք է գործում ինքը անպայման պետք է դժբախտության հանդիպի թե դրանք իրար հետ կապ չունեն հրաշալի մեղքի վարձը մահ է ինչպես ասում է Պողոս Արաքյալը իսկ հավետե անկայան կյանքը մեր Տեր Հիսուսով Քրիստոսով դա անշուշտ Աստծո ազատագրումն է մեղքից արդարությունը Եվ գիտեք, ցանկացած դժբախտություն, ցանկացած վատ իրավիճակ, որ գոյություն ունի այս աշխարհում, այս ընդհանուր առմամբ գլոբալ եթե նայենք, մեղքի պատճառը։ Բայց մենք չենք կարող ասել, որ ամեն բան ինչ որ կատարում, ինչ որ հստակ մեր արած մեղքի պատճառը։ Ինչ որ հստակ այդպես մեխանիզմ եւ ինչ որ թվաբանություն մշակած գոյություն չունի, որ դու ասես, որ դու այս ինչ բանը սխալ ես արել կամ ինչ-որ բան չես արել, դրա պատճառով պատժվել ես։ Ինչու՞։ Որովհետև մեր մեղքերը անչափ շատ են լինում, եւ մենք շատ ենք մեղանչում, ինչպես Հովհանես Ավետարանիչն է վկայում, որ մենք շատ ենք մեղանչում։ Եթե մենք պատժվենք ամեն գործած մեղքի համար, ապա պիտի մեր ամբողջ կյանքը մահճի վրա հիվանդանոցում անցկացնենք։ Հետևաբար մենք չենք կարող այստեղ նման եզրակացության գալ, որ ամեն մի դժբախտության եւ ամեն մի հիվանդության պատճառը մեր գործած մեղքն է։ Այդ ձևաչափը փոխվել է Քրիստոսով, որ մեկը ինչ որ բան գործեց եւ դրան ի պատասխան պետք է Աստված իրան ինչ որ համապատասխան հատուցում տա։ Այդ իսկ պատճառով կա բաժանում երևույթների։ Հիշում եք Հիսուս, երբ բուժում էր հիվանդներին, ինքն էլ կարծես թե ինչ-որ տարբեր մոտեցումներ է որդի գրել։ Մեկին ասում է, որ գնա եւ այլևս մի մեղանչի, որ էլի չհիվանդանաս, ավելի վատ բան քո հետ չի լինի։ Հիշում եք Հովհանես Ավետարանի մեջ, երբ նա ի ծնեկորին բուժում է։ Մյուսին ասում է, որ դա եղավ Աստծո փառքի համար իր հիվանդությունը։ Հիշում եք, որ ծնողները հարցնում են, թե ով մեղանչեց։ Նա մեղանչեց, թե իր ծնողները մեղանչեցին։ Հիսուս ասում է, ոչ ինքը, ոչ էլ ծնողները, այլ դա եղավ Աստուծո փառքի համար։ Աստծո փառքը ինչ էր, այն հրաշքը, որ Հիսուս գործեց։ Եվ այսպեսով ցույց տվեց, որ տարբեր են լինում պատճառները։ Հարց այն է, թե ինչպես Աստված միջամտում մարդկային պատմության մեջ։ Ինչպես է դա լինում։ Աստված կարող է մարդուն, որ երևի իր կյանքի արդեն եզրին է հասել իր մեղքերով, որ ինքը արդեն այնքան մեղք է գործել, որ այլևս ոչ մի հույս չկա, որ ինքը արդեն պետք է անդունդից այդպես ընկնի, այնպիսի մի սիրալ իր օրհնություն տա, այս մարդը ամբողջությամբ դարձ ապրի։ Տեր Աստված, ես այդքան մեղանչել եմ, այդքան հեռացել եմ քեզանից, այդքան հայհոյել եմ իմ ընթացքը, իմ մարդ լինելու կոչումը, բայց դու ինձ մեկ ես սիրում ես։ Եվ այդ սիրուց դրթված մարդը շուռ գա եւ իր կյանքը փոխակերպվի Աստծով։ Բայց կարող է մարդը շատ արդար կյանքով ապրի եւ ինչ որ մի փոքր զանձանք գործի եւ Աստված իրան ուղի այդ պահին, որպես սիրող հայր, այսինչ փոքր մեղքի համար ինչ որ խրատ ուղարկի, պատիժ ուղարկի կամ ինչ-որ բան պատահի մարդում այդ Աստու թույլտվության, որպեսզի այս արդար մարդը էլ ավելի արդար դառնա։ Հետևաբար Աստված ունի անհատական մոտեցում մարդուն։ Ինչպես ծնողը իր զավակներին տարբեր մոտեցումները ցույց տալիս, կախված այս զավակի վիճակից, թե ինքը ինչի կարիք ունի, ինչով կարող է օգնել։ Վերջը Աստուն գերագույն նպատակը մարդուն օգնելն է։ Երբեք չպիտի մենք պատկերացնենք, որ Աստված մեկի օր մեզ պետք է պատժի, մեզ պետք է խրատի, սպասում է, որ մենք մի հատ մեղ գործենք, որ ինքը մի հատ մեզ վատ բան ուղարկի, կամ ավելի վատ այսպես երկնքում նստած սպասում է, որ մարդիկ իրանց մեղքերը գործեն, ինքն էլ հավիտյանական կյանքում իրանց հատուցի հավիտյանական պատժով, այդպես վրեժ խնդիր է լինի, որ ասի եկել է Աստծո վրեժի ժամանակը։ Չէ, այդպես չէ։ Աստծո գերագույն նպատակը մարդուն օգնելն է։ Եվ ինչպես է օգնում, տարբեր ձևերով։ Օրինակ, բժշկի մոտ երկու հոգի են գալիս։ Մեկին բժիշկը ասում է, որ
գրում է, որ ինքը պետք է իր սնունդը ավելացնի, մի սուտի ձկնեղեն ուտի, գնա ծովի ափին հանգստանա, այդպես մի շաբաթ։ Մյուսին բռնում է, անմիջապես դնում է սեղանի վրա և սկսում է վիրահատել։ Կողքից մարդիկ նայում, ասում ես աչարություն անում ժիշկը։ Երևի իր ծանոթ բարեկամ էր, իրան ուղարկեց ղրիմ հանգստանալու։ Այս մեկները երևի ինչ-որ իր վատ հարևաններից էր, մի անգամ էս բռնեց, կտրեց։ Միջդեռ մեկի մոտ թոքաբոր բա եղել վերջին աստիճանը և իրան ծովի օդ էր պետք և սնունդ, միջդեռ մոտ կուրաղիկ էր և պետք է բուժվեր անմիջապես, որպեսի բորբոքումը չանցնի։ Իսկն արտաքնապես այլ բան է լինում, իրական խնդիրը այլ է։ Միակ բանը, որ մեզ պետք է, վստահել Աստծուն, ասել, որ Աստված նպատակ ունի մեզ օգնելու։ Մենք խնդիր ունենք, մենք ունենք շատ խնդիրներ, մենք մեր մեջ հարցեր ունենք, մեր կյանքում հարցեր ունենք, մեր Աստծո հարաբերության մեջ հարցեր ունենք, Աստված ուզում է մեզ օգնի։ Դե ինչպես կլինի այդ օգնությունը, դա արդեն Աստված ինքը գիտի և մենք պետք է այդ որոշմանը վստահենք ու հավատանք։ Ավետիկ ջան, խնդրեմ սիրելի, ուղի վաղթուշ ինֆարկտը խփելու է իրան, դրա մասին չի խոսքը, խոսքը այն է, որ եթե ինչ-որ ես օրինակ արթնացա և ավետիկին տեսա ու վատ ինչ-որ վերաբերմունք ցույց տվեցի և ինչ-որ ժամանակ անցավ և չգիտեմ ես գրիպ կպա, ինչի նշանակում, որ այդ երկուս երբ փոխարինչված։ Կարմայի նման ոնց որ մի բան լինի էլ է, Դավիթ, չէ՞։ Կեղծ օրակարգ է, կա իհարկե հնդկական բաներ կան, որ դու քո կարման վնասեցիր, ուրիշի կարման և այլն, դրանք քրիստոնեության հետ կապ չունեն։ Ասում են բումերանգ է, կֆրակ է գայելիք, այդպես բան։ Եվ գիտեք, եթե ռեալն է կյանքին, կյանքը ցույց է տալիս, որ բումերանգ չի, տարբեր են դեպքերը և ինչ վերաբերում է մեզ և Աստծո, անհատական հարաբերության մեջ ենք Աստծո հետ։ Կոնկրետ դեպքում Հիսուս ասում է, որ Աստծո փառքի համար, որովհետև ինքը այդ մարդուն բուժեց և հրաշ գործեց, նշան ցույց տվեց իր Աստծո որդի լինելու և Աստված փառավորվեց այդ հրաշքով։ Լինում են դեպքեր, որ մարդը հիվանդ է լինում կամ ծնվում է հիվանդ և Աստված իրան բուժում է, դա ծառայում է Աստծո անվանը փառաբանության, Աստծո փառքին, կամ այդ մարդու կյանքի փոփոխությունը։ Նաև երկրորդ իմաստով Աստծո փառքի համար է լինում այն, երբ մարդը ոչ միայն մարմնով է բուժում, նաև հոգով։ Կան դեպքեր, որ Աստված մարդուն բուժում է մարմինը, բայց մարդը չի հետևում Աստծո խոսքին և իր հոգին մնում է հին։ Բայց Աստծո նպատակը, որ մարդը ամբողջությամբ փոխվի, որտեղ այդ հիվանդությունը, որ նա ունեցել է, պետք է իրան դեպի ապաշխարության բերեր։ Երբ մարդը ապաշխարում է, երբ նա դառնում է քրիստոնյա, դառնում է Աստծո զավակ, Աստված փառավորվում է դրանով, դա ծառայում է Աստծո փառքին։ Հետևաբար այն հիվանդությունը, որ բուժելուց հետո մարդը նաև գալիս է դեպի Աստված, այդ հիվանդությունը Աստծո փառքի համար է։ Հիմա եթե մարդը չի կարողանում փառք տա Աստծուն, հա, տենց է դուրս գալիս։ Չէ, ոչ թե փառք տա, եթե ինքը հոգով բուժվում է և մարմնով, եթե ինքը մարմնով բուժվում է, հոգով չի բուժվում, նշանակում է, որ ինքը դեռևս չի ապաքինվել, չի բուժվել, ինքը իր հիվանդությունը նպատակին չի ծառայել։ Եթե ինքը հոգով բուժվում է, հիվանդությունը հաղթահարել է, շատ մարդիկ են, քաղցկեղ են հաղթահարել, ամեն կիրակի պատարակին ներկա են, մինչ այդ երբեք չեն եղել, դրանից հետո ամեն պատարակի զղջումով, աղոթքով, անկեղծ իրանք մեծ հավատք ունեն։ Եվ ես շատ դեպքեր եմ տեսել, ժամանակին հաճախ էի գնում ուրուցկաբանական կենտրոն, մարդկանցից զրուցում էի աղոթքի անում և այնքան մեծ հավատք եմ տեսել այնտեղ մարդկանց մեջ, մարդը պարկած, չգիտեմ, արդեն ոտք չունի, ձեռք չունի և այլն, բայց մարդու մեջ հավատք է արթնանում և հզոր, անկեղծ այդպես Աստծուն ուղված աղոթք, որ հասկանում ես, որ դա իսկապես պետք է, դա իսկապես մարդու փրկության համար էր և դրանով Աստված փառավորվում է։ Սակայն Պերճաճատնացնում, եթե ինչ-որ մեկին չես սիրում, դու ուրեմն արդեն խնդիր ունես, հիվանդ ես։ Հա,
Հոգեպես դու խնդիր ունես, միանշանակ։ Իսկ երեխեքի մոտ ծանր հիվանդությունները, որ նայում ես ոնց որ անարդար է, ինչ-որ բան։ Մեկ հիվանդես։ Այդ հարցերը այստեղ հարց առաջացավ, ժողովուրդ ջան, շատ այդպես լսում եք, թե չէ։ Հա, ասում եք Հայասա Սարգսակյանը։ Հայասա Սարգսակյանը, սպասեք միկրոֆոնը բերենք։ Հա, հեսա հասնենք դրան, հարց առաջացավ Սուրենին, որը հետաքրում էր մարդկանց շատ վաղուց։ Այդ երեխաների պահը, հա, դա շատ վաղուց հետաքրում է երևի վաղնջական ժամանակներից ի վեր։ Մարդիկ հարցնում էին, թե փիլիսոփաները, թե կրոնավորները, թե ինչու է Աստված անարդար։ Ինչու այդպես բաներ լինում, որ ընտանիքում ծնվում է երեխա, որ ի ծնե հիվանդ է։ Իսկ ուրիշ մարդկանց ընտանիքում, ովքեր այդքան էլ բարեպաշտ են, առողջ զավակներ է ծնվում և բազմաթիվ։ Եվ ընդհանրապես Աստծո արդար և ոչ արդար լինելու մասին շատ-շատ այդպիսի խոսքեր կան, անգամ ձևավորվել է այդպիսի հասկացողություն կրոնական փիլիսոփայության մեջ, որ կոչվում է թեոդիցիա։ Թեոս Աստված, դիքեո արդարացներ, Աստված արդարացում։ Հա, եւ այն աստուջատագովները հասկացնում են մարդկանց, թե ինչու է Աստված այդպես գործել տվյալ դեպքերում, ինչու այդպես եղավ։ Եվ հանգում են այն եզրակացությանը, որ Աստված տալիս է մարդուն որոշակի խաչ, մարդուն հավիտենական կյանք պարգևելու համար։ Անշուշտ Աստված ժամանակից դուրս է ապրում, տեսնում է մարդու և ներկան, և անցյալ, և ապագան, ամեն ինչ տեսնում է, և պայմաններ է ստեղծում ամեն մարդու համար, որ այդ պայմաններում նա կարողանա ժառանգել հավիտենական կյանք, ինչի համար նաև ստեղծվել է։ Եվ տեսնելով այդ ամեն ինչ, այդ բարդ մեխանիզմը, եթե տեսնում ես, այդ մարդը մեծ վտանգ ունի սայթակելու և չժառանգելու Աստծո արքայությունը, ի ծնե իրան տալիս է այդպիսի հնարավորություն, որ արդեն ինքը մի ոտքով արդեն արքայության մեջ է։ Ի ծնե հաշմանդամ արդեն մի ոտքով արքայության մեջ է։ Եվ մեզային շատը իրան պիտի հետո նախանձեն, ասեն, տեսեք, մենք մեր կյանքը կերել խմել ուրախացել ենք, ինքը տանջվել է, և արդար Ղազարոսի պես պետք է Աբրահամի գոքին հանգչի։ Այս կյանքը կարճ է, անցողիկ է, մի այդպես մի վարկյան է հավիտենականության այդ ֆոնի վրա, որ գիտեք, խարույկ կալինում, տենց մի հատ վարկյանական մի կրակի այդպես կայծ անցնում ու հանգում, այդ է մարդու կյանքն է։ Պես մի կայծ է, որ խարույկից դուրս է եկել ու վարկյանական հանգչել է, դա մարդու կյանքի ժամանակն է, և թե դու դա կանցկացնես ինչպես, դրոնով պայմանավորված է քո ամբողջ հավիտենական կյանքը։ Եվ այստեղից մենք արդեն կարող ենք եզրակացնել, որ հավիտենական կյանք գոյություն ունի։ Եթե մենք Աստծուն հավատում ենք, գիտենք, որ Աստված սերը և Աստված ամենակարողը, այդ երկու հանգամանքները մեզ ստիպում են այն եզրահանգման գալ, որ ինքը թույլ չէր տա, որպեսզի մարդը տանջվի և անմեղ երեխան ի ծնե տանջվի։ Եթե այդպես է, կամ ինքը այդ երեխային չի սիրում, կամ ինքը ամենակարող չի։ Եթե ամենակարողը ու սիրում է, պիտի օգնի։ Եթե չի օգնում, ինքը իր հետ ասելիք ունի, անելիք ունի իր հետ, հավիտենական կյանքի պարգև է տվել այդ մարդուն, և այդ իսկ պատճառով նա տանջվում է, թե արդար է, թե ոչ, ինձ թվում է, դա մենք պետք է արդեն որոշենք ըստ այդ, որովհետև ամենամեծ բանը, որ մենք կարող ենք ժառանգել, դա Աստծո արքայությունն է։ Ոչ ոք չկա։ Եթե դու գիտես, որ բոլորը հիվանդ են, դա նշանակում է, որ դու չպիտի բուժվես։ Եթե դու գիտես, որ բոլոր մարդիկ խնդիր ունեն, դա քեզ երևանք տալիս է կարծել, որ դու չպիտի աշխատես քո առողջության վրա։ Չէ, ես առողջությունը սենց եմ ասկանում, եթե ես երջանիկ եմ, լավ եմ զգում, կարողանում եմ ինչ-որ չափով իմ հնարավորության օգնեմ ինչ-որ մեկին,
եթե իհարկե դա օգնություն եմ համարում, եթե չէ չեմ խանգարում, ինքս ինձ եմ օգնում, այդտեղ ես պրոբլեմ չեմ տեսնում, էլի։ Լե դա Քոյև աստծո հարաբերությունն է։ Առավոտյան վեր կենամ, լաց եմ, միջև գիշերը լաց եմ, նորից հաջորդ օրը ինչ օգուտ։ Անշուշտ շատ լավ է, երբ դու տեսնում ես քո կյանքին այն դրականը, որ գոյություն ունի, բայց գալիս են պահեր մեր կյանքում, երբ մենք հասկանում ենք, թե ինչ թերացումներ ենք անում։ Ինչի համար գոյություն ունի երկրացում ապաշխարությունը, ոչ թե որպես միանգամյա արարք, այլ մշտական ինչ-որ բան, մենք ամեն պատարագին, ամեն հաղորդությունից առաջ կամ պարբերաբար մենք ապաշխարում ենք, ոչ թե ինչ-որ ձևականորեն, այլ իրականում մենք աշխատանք ունենք մշտապես մեր հոգևոր այգին մշակել։ Մենք հոգին այգի է, պարտեզ է, որ պետք է դու մշակես, այնտեղ շատ որոմներ կարող է լինեին։ Դու ասես, որ բոլոր այգիներում որոմներ կան, մոլախոտ կա, հետևաբար իմի մեջ կա և դա օքեյ է, դա այն է, ինչ որ այսօր քարոզվում է արևմտյան քաղաքակրթությունը, որ մեղքը դա այդպեսի մարդու մասնիկի մեկը և դա պետք է ուղղակի գեղեցիկ զարդարես, այդ մոլախոտը այդպես գեղեցիկ ինչ-որ ձևով ներկայացնես, որ դա թվա, որ իրական բույս է։ Դա մեծ տարբերությունը արևելյան և արևմտյան քաղաքակրթության և հատկապես քրիստոնեական ընկալմամբ։ Հիմա տեսեք, այս մի դարվա մեջ ինչքան սեռական մեղ կա, արևմտյան աշխարհը դարձրել է դա ինչ-որ մոդայիկ բան, դա քարոզվում է, բաց այդ կլիպերի միջոցով, ֆիլմերի միջոցով, տարբեր ձևերի միջոցով, որ մարդը նախ սանձարձակ սեռական կյանքով ապրի, որպես ինքը հոգևոր ինչ-որ կայունություն չունենա, դա մեղքը հոգու դեմ։ Հիմա երկրորդ քայլը արդեն քարոզվում է ինչ տարբեր սեռերի միջև, ինչ-որ կապեր, այդ LGBTQ+ համայնքի բաներ, այն ինչ-որ առաջ ամենամեծ խայտարակություններ, այսօր համարվում է արդեն փորձում են սարքել, դա ընդունելի բան։ Չէ, չէ, դա կաթոլիկներն են, դա անգլիկաններն են օրհնում, բայց հա։ Հա, հա, հենց դա է տենդենսը, տեսնում եք։ Եթե ես ասեմ, որ ամենտեղ մեղք կա, հետևաբար ես էլ եմ իմ մեջ էլ մեղք կա եւ դա օքեյ է, դա կարող է բերի դրան, որ այն մեծ հանցանքները եւ մեղքերը մենք համարենք սովորական բան։ Իսկ ապաշխարության պատուգը ուրախություն է, չի՞, երբ որ գրված է, պետք է մարդ ուրախ լինի։ Այո, պետք է մարդ ուրախ լինի, միշտ ուրախ լինի։ Կարծում եմ, որ եթե ապաշխարությանն է, չափ կա, էլի, պետք է վերջիվերջո ուրախանաս կյանքով, աստծո տեսնես, եթե չուրախանաս, դա արդեն դարձա մելանխոլիա եւ ուրիշ հիվանդություն։ Ես լիովին համաձայն եմ, բայց այն ուրախությամբ, որ Տերն է պարգևում։ Այո։ Տարբերություն կա այս աշխարհի ուրախության, որը գալիս է, չգիտեմ, երկու բաժակ գինուց հետո կամ ինչ-որ բարեկեցիկ պայմաններից դրթված, և կա ուրախություն, որ Տերն է տալիս իր Սուրբ Հոգով մեզ, դա լիովին այլ ուրախություն է, որ մարդը կարա բանտարկության մեջ Պողոս Առաքյալի նման, հիշում եք Ֆիլիպցիներին ուղված նամակը, որ Պողոս Առաքյալը գրում է, այնտեղ մոտ 15 անգամ ինքը ասում է ուրախ եղեք։ Եվ Պողոս Առաքյալը այն ժամանակ բանտի մեջ է գտնվում, իր բոլոր ծրագրերը, որ ինքը պատրաստում էր գնալ Իսպանիա, ամբողջ տեսանելի այդ աշխարհը անցներ, դարձներ քրիստոնյա, այդպես մեծ ծրագրեր ուներ, կարողություններ ուներ, պատկերացրեք այդ ծրագրերի ինձ կեսին, իրանք ցում են բանտ ու վերջերը ամենից ձախողվում է, կնստած մտածում է, թե այն մարդիկ հեթանոս մահանում են, այստեղ չի ստացում, ինձ հալածում են, քրիստոնյաները ամեն օր մահանում են, մարդ տխրության մեջ լինի, ճիշտ է, այդ բանտի մեջ, եւ հույս չկա, որ իրան պետք է բանտից դուրս հանեն, եւ նա ասում է, ուրախ եղեք, Տերի մոտ է, այստեղ է, քո մեջ է, այդ ուրախության մասին իհարկե պետք է միշտ լինի, անկախ քո հիվանդությունից, անկախ քո բոլոր հարցերից, ուրախ եղեք Տիրոջով, Սուրբ Հոգով ուրախ եղեք, ձեր խիղճը մաքրեք, Աստծո առաջ պարզ ճակատով կանգնեք Տիրոջ առաջ, եւ դա ուրախություն է, որ դու կաս, որ դու ոքե գոյություն ունես ի տարբերություն ուրիշների, իհարկե պետք է փառաբանես Աստծուն, գոհություն տես, մեկ անցյալ խոկման ժամանակ արդեն այդ մասին խոսել ենք, որ
գոհությունն է ամենա մեծ շնորը, որ մենք կարող ենք Աստծուն տալ։ Պարզ բաների համար, որ մենք այսօր այստեղ եկել հավաքվել ենք, աղոթք ենք արել, այդպես եղբայրներով, քուրերով նստած խոսում ենք Աստծո մասին, դա արդեն մեծ ուրախություն է, եւ ես վստահ եմ, որ մեզային շատերը հիշելու են դա մեծ ուրախություն։ Ես անձամբ, չգիտեմ, վաղը աշխարհը որ մասում կլինեմ, հիշել ուրախանալու եմ, որ այդպեսի հրաշալի պահեր են եղել ձեր շնորհիվ, եւ իսկապես դա մեծ ուրախության բան է։ Պատերազմը ո՞նց մարդ կարա նստի ուրախանա։ Այո։ Տրամադրվածության առումով, եթե լավատես ես, այդ առումով էլի։ Հա, այսա։ Կա ինչ որ, չէ՞, ահես կյանքում, որ չես կարա միայն գույսաբար նստես ու ասես միշտ ես ուրախ։ Չէ, դա կլինի իրականությունից դուրս կյանքը, դա կլինի, որ դու իրականության հետ կապ չունես։ Իհարկե, մեր երկիրը ապրել է այդ դաժանորերը եւ մենք լացել ենք։ Մենք նստած լացել ենք, ողբացել ենք, որովհետեւ չի տեղավ որոնքի մեջ, որ այդքան մարդ կարող է զոհվել եւ այլն։ Այդ երկու բևեռներն են մարդու կյանքի եւ լացողը լացի։ Հա։ Ինձ թվում է մի քիչ պետք է հումորով վերաբերվել համար։ Նայած հարցը, գիտեք, եթե կարող է դու լացես, ես օրինակ ունեմ, որ ես նստած առավոտը ծիրկուն ծիծաղում եմ, լացում եմ, բայց հույս ունեմ, որ 5 րոպե հետո ուրախ եմ լինելու, դա արդեն նորմալ է։ Դա շատ մեծ բան է այդ լավատեսությունը, եթե հույսը դատարկ բաժակ։ Դա ամենամեծ բանն է։ Եթե չի լսվում այն, որ խոսում ես, Չորացավ կգործես։ Հա, ես արձագանք եմ ձեր հարցին, որ ի վերուս թնչեց։ Հա, մենք խոսեցինք այն ուրախության մասին, որ անձը ապրում է իր անձնական դժվարությունների ժամանակ, որը տրամաբանական չէ։ Անշուշտ է, եթե քո մտերիմները, եթե քո ազգը, եթե քո ժողովուրդը այդպես մեծ ողբերգության մեջ է, դու չես կարող նստես եւ ուրախանաս։ Դա անշուշտ դա Պողոս Առաքյալի հստակ խոսք ասում է, ուրախացողների հետ ուրախանալ, լացողների հետ լալ։ Քրիստոնյայի սիրտը պետք է կարեկից լինի ամեն իրավիճակը։ Դա ինձ թվում է շատ մարդկային է, շատ բնական է, եւ հնարավոր չէ, որ դու այդպես ինքդ քեզ խափես եւ այն հիմար հոլիվուդյան ժպիտով միշտ քայլես։ Դա իրականությունից դուրս է։ Բայց եթե դու ունես ինչ որ անձնական ճգնաժամ եւ այդ ճգնաժամի ժամանակ քեզ Աստված այցելում է, եվ ինքը քեզ հետ է, ես կարծում եմ, որ ստեղ դու պիտի ուրախանաս դրանով, որ դու միայնակ չես երբեք, դու Աստծո հետ ես։ Գիտեք, ամենամեծ ուրախությունը երբ է գալիս, օրինակ իմ մոտ, երբ որ ինչ-որ մեկին կարողանում ինչ-որ մի բանով օգնեմ։ Կյանքի արքայություն չեն մտնում։ Ինչքանով է դա արդար, եթե Աստված սեր է։ Ոնց է դա ստացվում, որ ոմանց Աստված փրկում է, իսկ ոմանց Աստված չի փրկում։ Որ կա արդարություն, այդ արդարությունը նշանակում է սևս պիտակից բաժանելու նաև կարողություն, թեմա Աստված բոլորին անխտիր մի անգամից այդպես Աստծո արքայության մեջ դներ, եւ մի մարդ, որ ամբողջ կյանքը առաքինի կյանքով եւ ժուշկալությամբ է ապրել եւ բարիք է գործել ժառանգի արքայություն, եւ մարդը, որ այդպես չել ուզեցել Աստծուն ճանաչել, մեղքերի մեջ թաղված Աստվածը հայհոյող կյանքով ապրի եւ մտնի արքայություն, այստեղ ոչ մի արդարություն չի լինի։ Հենց դրանով է Աստված արդար, որ ցույց է տալիս, որ կա հատուցում։ Այլ բան է, որ նա հնարավորություն են տալիս ամեն օր անգամ ծայրահեղ մեղանչողներին դարձի գալ, այստեղ Աստծո ողորմությունը ավելի մեծ են անարակ որդու առակի պես։ Բայց հատուցումը հենց արդարության դրսևորումն է։ Հնարավոր չէ, որ մարդը լինի անպատիժ եւ անհատություն, պետք է լինի մեղավորներին հատություն։ Հակառակ դեպքում շատ դժվար կլինի էլի հաստատել արդարությունը այս երկրում։ Իսկ ներեցեք, ես մի չգիտեմ, տեսպեսություն թե հայրերի։ Ինչու հնարավոր չի, որպեսզի մարդ մահանա եւ հետո զղջա։ Ինչու է դրվածքը այդպես, այսպես ասած, որ այս կյանքում պետք է հասցնես անգամ, ինչու հետո չես կարա։ Այս կյանքը ընտրության ժամանակ է։ Իսկ հետո չես կարա էլ։ Այս կյանքը ընտրության ժամանակ է, եւ հիշում եք, Հիսուս ասում է, որ շատերը կգան եւ կասեն. Տեր, Տեր, բաց մեզ, դուր արքայության, ասում է։ Գնացեք ինձ, այնտեղ ես ձեզ չեմ ճանաչում, գնացեք
անշեշտ հուրը, որտեղ կլինի լաց եւ ատամների կրճտում։ Իսկ ներեցեք, այդ պարագայում էլի այդ հասնողներով, որ ցկտել են իրենց երկրավոր կյանքում, խոսքը հանդերձյալ է, որ հանդիպենք Հիսուսին, գիտենք, որ արդեն այնտեղ չկա ոչ մի ապաշխարություն։ Այդ մարդիկ է միգուցե իրենց երկրային կյանքում ցկտել են ապաշխարությունը, բայց թերի ա եղել թե որ չեն ճանաչվել։ Այստեղ միանշանակ բան մենք չգիտենք։ Եթե մարդը ձգտել է, չէ, մարդը ձգտել է, մարդը ուզեցել է Աստծո հետ լինել, այստեղ շատ հանգամանքներ կան, որոնք կլինեն իր կողմից կամ իր դեմ։ Դու կարաս բազմոցին պառկած հերոսացի առաջ ձգտես Աստծո հետ լինել, այդպես ոչ բան չանես, դու կարող ես եկեղեցում ծնկաչոք աղոթք անես եւ ձգտես Աստծո հետ լինել։ Այստեղ տարբեր կատեգորիաներ կան։ Աստված հատուցելու է ըստ մարդու սրտի։ Այն տեսությունը, որ դուք ասեցիք, անշուշտ դեռ վաղնջական ժամանակներից 3-րդ դարից արդեն շրջանառվում է։ Այդպիսի մի եկեղեցական շատ հայտնի գործիչ կար, Վորոգինես, որը Աստվածաշնչի մեծագույն մասնագետներից էր ամբողջ եկեղեցու պատմության մեջ եւ առաջին Աստվածաշնչագետը, երևի կարելի ասել, որ կազմել է բնագրերի ցանկերի վայլեն։ Ինքը տեսություն է առաջ բերել, որը կոչվել է ապոկատաստասիս պանտե, ամեն ինչի վերականգնում, որ ինչ է լինի, պետք է վերջ-վերջո վերականգնվի այդ մարդու սկզբնական վիճակը, անկախ ամեն ինչից։ Դա Գրիգոր Նյուսացին այդ մասին խոսել է, որոշ հայրեր, Եփրեմ Սուրին, Իսահակ Սուրին է խոսել այդ մասին։ Կան տեսություններ, որ հավետյանական կյանքը եւ հավետյանական տանջանքը լինելու է, բայց դրանից անդին նաեւ Աստծո ծրագրեր կան, ինչը շատ զգուշորեն պետք է ընդունենք, որ տանջանք կա, մենք բոլորս գիտենք։ Կաթոլիկ եկեղեցին ունի Քավարնի տեսությունը, որ մարդը պետք է մատնվի տանջանքի մեջ, բայց հետո քավություն առնես, ինքն մաքրագործվի իր մեղքերից այդ կրակի մեջ։ Մենք նման ուսմունք չունենք, բայց թե ինչ է լինելու այդ հավետարանական տանջանքից հետո, մեր Աստված մեզ չի հայտնել։ Իսկ ներեցեք այն տեսությունը, որ գոյություն ունական հարանվությունների տեսությունն է, որը նաև փորձում է լուծում տալ այդ տանջանքների հարցին, որովհետև եթե Քավարան չկա, դա իրանք որ կաթոլիկ եկեղեցու դեմ են դուրս եկել, Քավարան չեն ընդունում, բայց մյուս կողմից արդար չէ, որ մարդը այս փոքր կյանքը ապրի եւ հետո հավիտենապես տանջվի։ Այլ տեսություն են բերել, որ մարդը ուղղակի ոչնչանալու է, այսինքն ինքը կընկնի այդ լիճը, ինչը հայտնության մեջ նկարագրված է, այլևս ինքը կդադարի գոյություն ունենալուց։ Աթեիզմին է մանը։ Ну, չէ, ինքը ուղղակի օրեն ոնց որ իմաստություն է իր գոյությունը, ինքն է տանջվել, թող ինքը ուղղակի զրոյանը։ Դե աթեիզմն է, չի ասում, հայից հետո։ Հա, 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 դա ինչ որ տենց քրիստոնեական աթեիզմը, որը մեր եկեղեցին նույնպես չի ընդունում, հիմնվելով նրա վրա, որ Աստված մարդուն ստեղծել է իր պատկերով, դա հասկացվում է ազատ կամք, ստեղծագործելու շնոր եւ անմահություն։ Աստված անմահ է, եւ մարդը մարդուհին նույնպես անմահ է, եւ այդ իսկ պատճառով ինքը չի կարող օքսիդանա, չի կարող ոչնչանա, դառնա, ինչպես լատին հայերը ասում են, նիհիլո, ոչնչություն, նիգիլիզմ։ Կարո՞ղ եք Սուրբ Երրորդության 3 անձերի մասին քիչ մարամասը։ Ոնց հասկանանք 3 անձերը։ Բայց ինչ պետք է հասկանանք, ինչի՞ համար պետք է հասկանանք։ Այս աստվածաբանությունը։ Օրինակ ինչ կարող եք ասել, էլի չեմ ասի։ Դա շատ շատ մեծ թեմա է։ Շատ մեծ թեմա է։ Կարող ենք այդ մասին խոսալ, եթե հետաքրում է։ Բայց Սուրբ Հայրերը ասում են, որ խորորդը անճարելի է, անբացատրելի է։ Ինչքան դու բացատրես, դա կլինի շատ կիսատ բացատրություն, որովհետև դու Աստուն չես կարա մարդկային չափանիշներով չափես եւ սահմանես։ Ինքը հայր է, բայց մեր իմացած հայրերից չի։ Որդին որդի է, բայց նման չի մարդկային ծնունդի։ Ինքը ոչ թե
ծնվել է հորից, ինքը միշտ ծնվում է հորից, մշտապես, դա հասկանալի չէ։ Ինքը չի ոչ թե որդին ծնվել է հորից, ինքը հավիտենական ծնունդ է, ինքը միշտ ծնվում է հորից, եւ Սուրբ Հոգին ոչ թե բխել, այլ մշտապես բխում է հորից։ Իրանք անբաժանելի մշտապես այս հարաբերության մեջ են լինում, հավիտենապես, որ աստվածաբանության մեջ նաեւ կոչվում է պերիխորեսիս, այն միջավայրը, որտեղ երեք անձերը Սուրբ Երրորդության այդ սիրո միության մեջ ունեն իրենց հարաբերությունը, մեզ համար պետք է ուղղակի հավատալ, ընդունել որպես փաստ, որ Աստված երանձյա է, երեք անձեր եւ մեկ բնություն, ինչպես մարդը մեկ է, մի անձ է, բայց ունի միտք, հոգի եւ մարմին, այսինքն մի ամբողջություն են կազմում, Աստված ինքը նույնպես ունի այդ անբացատրելի երակի լինելու այդ խորհուրդը, եւ մենք կարիք չունենք դա ինչ-որ մաթեմատիկոներին բացատրելու կամ ինչ-որ բանաձևելու, ուղղակի դա ընդունում ենք որպես հավատքի ճշմարտություն եւ գնում ենք առաջ։ Բայց մենք կարող ենք ասել, որ նաեւ հայրը դա Սուրբ Երրորդության մի մասն է, որպես մաս չենք ընդունում։ Դու ասես 100% հայրը, եթե ասես, որ երրորդությունը 100% է, չէ՞, թե բաժանես բաշ, կգնի 33.3 ամեն մեկը, եթե այդպես հաշվեն, բայց իրականում 100% Սուրբ Երրորդությունն է, 100% հայր, 100% որդի, 100% Սուրբ Հոգի։ Մուսուլմանները էլ շատ անգամ զրուցելիս չես կարողանում բացատրես, օրինակ, ինչ դժվարություն է առաջ գալիս էլ իրենց է, որ դա բացատրում, բայց դա շատ կարևոր հիմքն է մեր հավատքի, չէ՞, հենց Սուրբ Երրորդությունը։ Հա, դա մեր հավատքի հիմքն է, դա մեր Աստվածն է, բայց միշտ չէ, որ դա կարելի է մարդկային չափորոշներով չափել։ Հիշում եք Օգոստինոս Իրանելու առակը կամ պատմությունը, որ Օգոստինոսը մտածում է Սուրբ Երրորդության խորհրդի մասին, թե ինչպես է, որ Աստված 3 է կամ 1 է։ Եվ այդպես մի ծովի ափին տեսնում է, որ երեխա է նստած, եւ այդպես այդ ափին փոքր այդպես փոս է սարքել, եւ բաժակով ծովը ծովից ջուր է վերցնում եւ լցնում այդ փոսի մեջ։ Օգոստինոսը ասում է, երեխա, ինչ ես անում, ասում է, դե փորձում եմ ես ծովը տեղավորել փոսի մեջ, ասում է, դա հիմա չես ասում, ոնց կար այս հսկայական օվկիանոսը քո փոքր փոսի մեջ տեղավորվել, ասենք, ասում է, բա ոնց ես ուզում երրորդության խորհուրդը քո այդ փոքր մտքի մեջ տեղավորել, եւ անիանում է այդ զավակը երեխան, ասելով, որ դա Աստծո հրեշտակն է եղել, որ ցույց է տվել Օգոստինոս Իրանելուն, որ կարիք չկա, էլի այդ պատկերն է, դու քո այդ մանկական փոքր փոսի մեջ ուզում ես ամբողջ օվկիանոսը տեղավորել, ուղղակի քո ռեսուրսն է սպառում դրա վրա, կարիք չկա դրա։ Հարցրու չենք, դա կաթոլիկ եկեղեցու ուսմունքն է միայն ու միայն, մենք չենք ընդունում, մենք դեմ ենք քավարանին։ Բայց պատարակի ժամանակ լսում եմ ես մի անգամ, որ ասում է քավարանից, չէ, որտեղ եկեղեցին է, չէ, մենք ասում ենք, որ այս մենք ասում ենք, որ քավարանը եկեղեցին է, հրեշտակ բնակարան, այո, իհարկե քո սրբության եւ տեղոչս փառաբանության հրեշտակած բնակարանի եւ մարդկանց քավարանի, այդ է, նա քավարանը գնացել, ընդունում ենք քավարանը, բայց այստեղ մենք ամեն ինչ տենց ամեն ինչ ընդունում ենք, բայց մեր ձեր հայկական հայերեն։ Իսկ օրինակ ես վերջերս շատ եմ մտածում, ասենք Քրիստոսի երկրորդ գալուստը, դա երբ պատ, որովհետև մարդու անձնական երկրորդ գալուստը կամ դատաստանը լինում է իր մահվանից հետո, բայց կա նաև համընդհանուր գալուստ, որը կլինի հստակ պատմական դեպք, ինչպես Աստված ներխուժել է մարդու պատմության մեջ եւ 2021 տարի առաջ մարմին է առել, դարձել է պատմական անձ, եւ խոստացել է, որ նույնպես ժամանակի մեջ նա երկրորդ անգամ կգա եւ կլինի համընդհանուր դատաստան։ Հա, մենք չպիտի այդպես մտածենք, որ հա դե մեր ժամանակ չի լինի, մենք անհոգ ապրենք, չէ, մենք մեր մահվանից հետո պետք է կանգնենք Աստծո առաջ, բայց դա մեր գալուստն է ավելի շատ Աստծո մոտ, ոչ թե իր գալուստը մեր մոտ, իսկ Քրիստոսի երկրորդ գալուստը եկեղեցին հավատում է, որ լինելու է հստակ ժամանակի մեջ, ինքը ներխուժելու է մարդկության պատմության մեջ անսպասելի, ինչպես գողը գիշերով,
անսպասելիորեն եւ պիտի բոլոր մարդիկ հարություն առնեն, բոլոր ժամանակներում ապրող մարդիկ պիտի հարություն առնեն եւ վերջնական դատաստանը լինի։ Եվ ըստ այդմ արդեն կլինի նոր առաջագործություն, այսինքն կլինի երկնային Երուսաղեմ, որը նկարագրված է հայտնության գրքի 22-րդ գլխում, կարող եք բացել եւ ընթերցել 21-22 գլխները։ Որտեւ տեսնում ես, որ մարդը իր կողմից անում ամեն ինչ, ամեն ինչ, բայց հետո կողքից ինձ մի բան է խանգարում իրան, որ իր կյանքը շուտ է կանգնում։ Նախ մարդը ծնվում է, իր ճակատագիր է, այսպես ասած, գրված է լինում արդեն, Աստված գրած է լինում իր ճակատագիրը։ Գիտեք, ճակատագրի տեսությունը շատ-շատ հին է, հրվաղնջական ժամանակներից այդ հանուսները աստվածաբանում էին, այսինքն իրենց կյանքում տեղի ունեցածը փորձում էին գցել Աստծո վրա, որտեղ ճակատագերը ունի ինքը, դու ընտրում ես մի ուրիշ բան, բայց դուրս է գալիս ի վերջո, որ խանգարում ա։ Ես հասկացա, հասկացա։ Հա, շատ անգամ թվում է, որ մարդու կյանքը այդպեսի սկզբն է գրած եւ մարդը այլևս շատ անելիք չունի, պիտի ենթարկվի ճակատագրին։ Եվ օրինակ մահմեդականները դրան հավատում են սրբորեն, որ կա ֆատում, այսինքն ճակատագիր։ Ինչ անես, չանես, ոնց Ալլահը որոշի, այդպես կլինի։ Եվ այստեղ դու կարաս անգամ քեզ արդարացնես, մեկին գրանցիր, սպանեցիր, ասում դա ի վերուս գրած էր, դեռ չծնված, Ալլահը որոշել է, որ ես պիտի այս մարդուն սպանե, ես մեղավոր չեմ։ Եվ всё, դա շատ հեշտ է այդպես ապրել, չէ՞։ Ճակատագիր գոյություն չունի։ Ճակատագիրը մարդա ցին հորինված բան է։ Կա նախախնամություն, որը նման է ճակատագրին, բայց ճակատագիր չէ։ Այսինքն, Աստված ծրագրավորում է մարդու կյանքը որոշակյորեն անհատապես, ոնց է ծրագրավորողը ինչ որ, չգիտեմ, ստեղծում է խաղ, որտեղ կան ինչ որ տասնյակ տարբեր ուղություններ, կամ հարյուրավոր, կամ հազարավոր, ինքը այդ բոլոր ուղությունները ծրագրում է, եթե դու գնաս այստեղ, հետո դրա հետ կապված է մյուսը եւ այլն, դու այդպես ամեն մի լեվելին հասնում ես ըստ քո ունակությունների, թե դու լավ ես խաղում, թե վատ։ Պես դրա ավելի կատարելա գործված տարբերակ Աստված մեզ անհատապես ստեղծում է, իսկ ինքը տալիս է բազմաթիվ ճանապարհներ եւ լուծումներ, որոնք կարծես թե գրած են, բայց ամեն խաչմերուկին, ամեն խաչմերուկ ընտրությունը քոն է։ Եթե գնաս այնտեղ, կգնաս այնտեղ, արդեն գծած է, որ այդքան դու գնաս, այդ բոլոր հնարավորությունները արդեն ոնց որ գծած են, մեկը տանում է դեպի մահ եւ կորուստ, մեկը դեպի փրկություն։ Դու դրա մեջտեղ ինչ որ կամ այստեղ, կամ այնտեղ, կամ ինչ որ տոկոսով դու համապատասխան լեվելին հասնես, բայց քոն է անելիքը։ Դու ես ընտրություն անում, թեև ինչ որ նախախնամությունը քեզ տալիս է։ Իսկ որ Աստված գիտի, թե մենք ինչ ընտրություն ենք կատարելու, դա չի նշանակում, որ ճակատագիր գոյություն ունի։ Չէ։ Չէ։ Իմանալը այլ բան է, ստիպել անել ուրիշ բան է։ Մի քիչ անհասկանալի այն բանը, Դավիթ Սարգսակյան, օրինակ մարդիկ ծնվում են, բնականաբար Աստծո կամքը այդտեղ գոյություն ունի, որ մարդիկ ծնվում են։ Հետևաբար Աստված թույլ է տալիս, որպեսզի մարդիկ ծնվեն, որոնք վերջի վերջո, չգիտեմ, դժողք են ընկնել, որտեղ կան մարդիկ, որոնք դժողք են գնալու, կարա ոչքի ես եմ դրա մեջ մտնում, չգիտեմ։ Յուրաքանչյուր Ուզում եմ ասեմ, ո՞նց է Աստված թույլ տալիս մարդիկ ծնվեն, իմանալով, որ այդ մարդիկ գնալու են դժող։ Բայց մի բան կա, չէ՞, որ ասում է, եթե դու մի քայլ առաջ ես գալիս, Աստված, չգիտեմ, 5 քայլ ոնց որ առաջ է գալիս, քեզ հանդիման, ու նենց բան կա, չէ՞, որ Աստված ավելացրեց Աստված։ Հա, Աստված գիտի մարդու քայլերը, եւ նաեւ գիտի մարդու հնարավորությունները, ինքը կարող անել թե չէ, եւ ուստի իր կարողության տալիս է կյանք ապրելու։ Եթե ինքը ընտրեր միայն նրանց, ովքեր այդպես արդեն փրկության համար են ու նախատեսված, այստեղ ազատ կամքի մասին խոսել կլիներ շատ պայմանական։ Ինչ ազատություն։ Հիմա եթե ես չեմ ուզում փրկվեմ, ինչու Աստված ուզում, որ ես փրկվեմ, ես չեմ ուզում, ուզում գնամ դժող, ես ազատ, անկախ եակեմ եւ ընդհանրապես ոչ մի բան չեմ ուզում։ Այսինքն իմ ընտրությունը շատ հարցում պայմանավորում իմ ապագա կյանք, եթե Աստված ինձ տվել է հնարավորություն, ես պետք է այդ հնարավորությունից օգտվեմ։
Եթե ես չեմ օգտվել, դա չի նշանակում, ինձ Աստված նախա սահմանել է ինչ որ կորստյան ճանապարհ։ Բայց կա, չէ՞, տենց մի բան, ասում են, որ դու հիմա ընդհանրենք ինչ վիճակում, ինչ դու կուտակել ես քո մեջ, դա էլ տանելու ես։ Ոչինչ չի փոխվելու տենց։ Ուղղակի ավելի բացահայտվելու է քո հոգևոր կյանքը։ Ինչ ենք մենք հասկանում։ Ինչ որ այդ քո ասած ժողովը պիտի չակերտների մեջ արվի, իսկ մարդը տարապանք է ապրել եւ Աստված իրեն հատուցում է, թե ինքը արդար տարապանք է ապրել, ինքը ստանում է հատուցում, այո, բայց մեր հասկացողությամբ ժողովը եւ դրախտը դա հստակ հոգեվիճակներ են։ Դրախտը դա Աստծո հետ լինելն է, թե դու Աստծո հետ այստեղ կաս, դու քո հարաբերությունը շարունակելու ես Աստծո հետ։ Քնես կյանքում էլ կարող ես որոշ չափով երկնքի արքայության մեջ լինես։ Դու արդեն պիտի լինես։ Դու ուղղակի նախա մուտի մեջ ես, հա, ոնց որ դու շփվում ես Աստծո հետ, բայց երբ շփումը դեռ այն չէ, ոնց որ մեկի հետ, չգիտեմ, մեսենջերով գրվում ես, դեռ չես հանդիպել, հա, աղջիկը տողա շփվում են, չէ՞։ Մարդուկին, չգիտեմ, ոնց ասեք, վիրտուալ շփման մեջ են, կարող եմ տարբեր երկրներից, տարիներով շփվում, հետո գալիս է ժամանակ, որ կայանում է հանդիպումը, եւ իրան շփումը դառնում է լիարժեք, իսկական եւ արդեն իրանք կարող են հասնեն ռեալ միությանը։ Այդպես է մարդու եւ Աստծո շփումը, ինքը այստեղ վիրտուալ շփման մեջ է Աստծո հետ, հա, նամակագրությունը, մեսենջերը անում Աստծո, Աստված իրան մեսեջ ուղարկում է, երկար ժամանակ ինքը անջատում է իր հայրախոսը, բանը լինում չոր, տենց թերի է իրան շփումը։ Բայց պահը լինելու, որ լինելու է կենթանի հանդիպում, այլևս այստեղ խուսափել չի լինի, արդեն Աստուսերը ամբողջությամբ քո համար բացահայտվում է, եթե դու դրա համար ապրել ես, թե դա քո հոգու փափագն է, քո ցանկությունն է, այդ դրանից լավ բան չկա։ Եթե դու պատկերացրեք, ոնց որ կան, չէ՞, որ չգիտեմ, մեկը հավանել է մի օրիորդին, գրում է, գրում է, գրում է, այդ օրիորդը իրան չի պատասխանում, բլոկ է դնում, ուրիշ համարից է գրում, զանգում է, բան անում, այ պարզ է, որ այդ իրանց հանդիպումը այդ օրիորդի համար հաճելի չի լինի, ինքը միշտ մերժել է, միշտ սև ցուցակ է գցել, որտեղ չի ուզեցել շփում, ինքը պիտի խուսափի հանդիպումից։ Պես մարդ կա, որ ինքը Աստծուց է խուսափում, Աստված իրան ուղարկում է մեսեջներ, զանգում է, չգիտեմ, voice-ը է ուղարկում, չէ՞, այդիկ։ Այո։ Սա մարդը չի արձագանքում, չի ուզում շփման, չի ուզում միավորման, եւ ինքը կանգնի Աստծո առաջ դեմ արդիմա, իր համար դժոխ կլինի այդ հանդիպումը, կներեք։ Իսկապես դժոխ կլինի, որ դու քեզ համար հաճելի չէ, դու դրա ոչ մի մասնակցություն չունես դրա մեջ, Աստված քեզ համար խորթ է։ Այդ դա դժոխք են հասկանում, դա իսկապես դժոխք է։ Եթե տղան բերդիով գա այդ աղջիկը դեմը կանի, կարող է դժոխը դառնա դրա։ Ինչ եմ կարծում։ Կոնկրետի բենդի ներկայությունից։ Չեմ կարծում։ Ջոգելով, եթե ես այդ ժողքի ու վաստում ես, հիացաբարել ես։ Ավելի քիչ տանջակներն են։ Դե անցում ես։ Դրա համար չի ասում, որ ներկայով ապրեք։ Որ ներկայում այդ ժողքը ես քո ասած ժողքը դի չակերտները մեջ դնես։ Կա մեր աստվածաբանորեն հասկացված ժողքը, դա Աստծո բաժանումը, որ դու չունես Աստված քո կյանքում, դա ժողքը։ Իրապես ամենամեծ տանջանքը դա հիմա շատ եմ ասում, թե մի տարի մեր համար դժոխք է։ Չէ, չէ, այդ չագերտավոր դժոխք, այսինքն թե դու դժվարություն ես գրում դժոխքի շով պիտի դժոխքի շով։ Այո, այո, դժոխքը այն է, ինչ որ դու, այսինքն դու քո ասածը դա չագերտները մեր դժոխք, այսինքն դժվարությունների ամբողջություն, որը քեզ համար տանջելի է, բայց իրական դժոխքը այն է, երբ դու իսկապես չունես Աստծուն։ Վերջ, դու Աստծո հետ տարբեր ընդհանրապես հարթությունների մեջ եք, եւ այդ մեկուսացումը Աստծոց դա ժողովը, որը շարունակելու է հավիտյանական կյանքի մեջ, եւ դա քեզ տանջելու է ամենամեծ կերպով, հասկանում ես։ Իսկ ինչ որ դու այստեղ ապրում ես, այդ ժողով կոչված, դա իրականում ժողով չի, Աստված քո հետ է միշտ եւ քեզ օգնում է քո դժվարության մեջ։ Դավիթ Սարգսակյան, այսպիսի մի ավելի գործնական հարց տանք, ուխտագնացությունը ընդհանրապես ինչի համար, ինչի համար են մարդիկ գնում ուխտագնացան, եւ ինչպես ճիշտ ձևով գնալ ուխտագնացության, դրան երևի ճիշտ ձև էլ գոյություն ունի ուխտագնացության։ Ունի, սխալ ձևներ ունի, բայց չեմ ասի։ Հա, ուխտ բառը մեզ ինչ է հուշում։ Ինչ, ինչու է պարտադիր նաեւ գնալ ուխտագնացության, եթե պայթը պարտադիր է, լավ։
Հա, ուխտագնացություն, հենց մեզ բարը ինչ է հուշում, ուխտ խոստում տալ երևի։ Հա, ուխտը ինչ է, հին ուխտ, հին կտակարանը չէ, հին ուխտ է կոչվում, որ մարդ եւ աստված ինչ որ պայմանավորվածություն են կնքում եւ դա տեսաների ձևով ինչ որ ձևով կնքում են, հա, աղի վրա են կնքում, հիշում է Աբրահամը կենդանիները մորթում, այդպես փորում է, աստված անցնում է կողքով հրեղեն տեսքով եւ այլն։ Ուխտը մարդու եւ աստծու հարաբերությունների հավաստիացումն է։ Եվ ուխտագնացություն այն է, երբ դու գնում ես ինչ որ հերուտեղ, սրբավայր, ինչի համար, որպեսզի քո եւ աստծու հարաբերությունները շտկես, վերանայես։ Առաջ անշուշտ ավելի դժվար էր, դա։ Ինչ են ոդկով էին գնում օրերով, թե մեր ճիշտ է։ Ну, ճիշտ ու սխալի մասին եկեք։ Չոք են նաև գնում։ Մեկ ճիշտ ու սխալի մասին հետո կխոսանք։ Իմաստը ինչ է, մարդը երկար ճանապարհ է ընկնում տոներին, սրբերի տոներին, Տերունի տոներին։ Եվ այդ ճանապարհը ինքը տալիս է մարդուն հնարավորություն մտածելու իր կյանքի մասին։ Ճանապարհը տալիս է մարդուն հնարավորություն մտածելու իր կյանքի ճանապարհի մասին։ Չէ՞ որ մեր ամբողջ կյանքն է ուխտագնացություն։ Մենք դուրս ենք գալիս եւ գնում ենք դեպի ինչ որ սրբավայր։ Այդ սրբավայրը հենց երկնքի արքայությունը եւ այդ ճանապարհին մենք պետք է հասնենք մեր ապաշխարությունը տեսնել։ Եվ նպատակը հենց դա է, Աստծո հետ մեր հարաբերության թարմացումը, վերանայումը, ինչու ենք մենք ինչ որ նպատակին գնում, ինչ որ եկեղեցի վանք, ինչ որ սրբի բարեխոսությամբ, իրաօգնությամբ կամ ինչ որ տեղ կա, որ հրաշագործ տեղեր են, ասունքներ են եւ այլն, այդ շնորհի օգնությամբ մեր եւ Աստծո ուխտը, մեր եւ Աստծո խոստումը իրար հետ լինու, իրար սիրելու, այդպես ասենք, վերահաստատել, թարմացնել, նորոգել ուխտը մեր եւ Աստծո, եւ դա պատարակ է մատուցում, աղոթք է արվում եւ մարդը նորոգվում է ուխտագնացությունից։ Դա շատ շատ օգտակար բան է, եւ ճանապարհն է օգտակար։ Լավ է, դու գոնե որոշակի ճանապարհ ոտքով անցնես։ Հա, հիմա հարմարություններ կան, հա, նստում ես, չգիտեմ, ավտոբուսով գնում, հասնում ես, այլի ճանապարհ ես կտրում, այլի ինչ որ ջանք ես տապում, բայց այն չէ, ինչ որ եղել է նախկինում։ Մարդիկ ոտքով Երուսաղեմ են գնացել։ Մարդիկ ոտքով ամբողջ Հայաստանը անցել են շապատներով։ Մախտեսին, հա։ Ես ծանոթներ ունեմ, որ Գանձասարից Էջմիածին են ոտքով եկել, մեր Սայաթը ոտքի գանգրենա ուներ, ոմա ասում, որ ոչ մի ձև չէր բուժվում, այդպես աղոթքով Գանձասարից հասել էր Էջմիածին, բուժվել է ու մինչև հիմա առողջ ապրում է։ Կարելի է ասոցացնել ուխտի ճանապարհի դժվարությունները խաչի ճանապարհի հետ, այսինքն դրանք զուգահեռներ անցկացնել։ Այո, այո, անգամ կաթոլիկ եկեղեցում այդպեսի ուխտատեղեր կան, որ ինչ որ վանք ես կամ սարես բարձրանում, ճանապարհին հանգրվաններ կան, Հիսուսի խաչի ճանապարհի տանջանքների հանգրվան։ Ամենտեղ կանգնում են, աղոթք են անում, երբ Հիսուսը խաչը գցեց եւ Սիմոն Կյուրենացին վերցրեց եւ Մարիամը տեսավ, այդպես տարբեր հանգրվաններ կան եւ ուխտը գիտակցվում է որպես Քրիստոսի ճանապարհի կրկնություն։ Եվ ընդհանրապես դա մեզ համար շատ օգտակար է, Քրիստոսի խաչի ճանապարհին լինել մասնակից, որ գոնե գիտակցությունը գա։ Հա, մեր մեղքերը քաված են, բայց գիտակցություն շատ անգամ չկա, դա ինչ է։ Եթե դու քո վրա գրում ես որոշակի դժվարություն, եթե դու այդ խաչի ճանապարհը անցնում ես, այն ժամանակ քո մտքի մեջ թարմանում է, թե այդ Գողգոթայում կատարված զոհաբերությունը քեզ համար ինչ էր կոնկրետ։ Այդ ժամանակ կարծում եմ, որ իր նպատակին ծառայում է։ Ես սաղ մնացի, որ դու այդ խաչի ճանապարհն անցար, եթե համեմատելուն է կետել հələ։ Նո, ամբողջությամբ չեն կարող անցնել, բայց մասնակից լինելուց հետո կարծում եմ, որ մեզ օգտակար է դա։ Իսկ ուխտագնացությունը։ Հա, անշուշտ։ Իսկ ոնց կարելի է կամ դիզորը մարդ հասարակ տարբերակել մոլորությունը քրծությունից։ Ինչ-ինչի մեջ կգտնեք ես։ Ոնց տարբերել։ Ոնց տարբերել։ Երբ դժվարություններ եք, եթե ես դժվարության մեջ անցնում եմ, ես աստծո հետ խոսում եմ, այսինքն ես Աստված փորձում էր Աբրահամին։ Փորձում էր հստակ։ Իսկ դեպքերն է լինում, որ մենք
մեր մեղքերի պատճառով կամ մեր խելքից դուժում ենք եւ մոլորության մեջ ենք լինում։ Մարդը կարող է իր սխալների պատճառով տանջվել, մտածի, որ դա ուղղակի Աստված իրան այդպես սրբության ճանապարհով է տանում։ Դա մեծ վտանգ է։ Դա իսկապես մեծ վտանգ է եւ Հակոբոս Արաքյալը իր ընդհանրական նամակում հենց առաջի գլխում ասում է այդ մասին, ասում է, եթե փորձում եք իսկապես որպես աստուտանորը հիրանելի եք, բայց եթե ձեր մեղքերի պատճառով այդ փորձությունը, դա այլ բան, այլ կատեգորիա, այլևս։ Եվ տեսեք, ինչպես մենք փորձենք այդ երկուսը զանազանել։ Նախ պետք է հասկանանք ինչից եկա, ինչն էր պատճառը, այսինքն դա հստակ անհատական ինչ-որ դեպքեր են տեղի ունենում։ Եթե դու գործել ես հստակ ինչ-որ սխալներ, դու ինքդ կտրել ես այն ճյուղը, որի վրա նստած ես, այստեղ չեն կարող խոսել փորձության մասին։ Եթե խիղճը տանջում է, ուրեմն մոլորված։ Չէ, չէ, խիղճը տանջելը կարա տարբեր լինի տարբեր մարդկանց մոտ։ Կան հստակ պատճառներ։ Եթե պատճառը քո գործած ինչ-որ արարքն է, այդ դեպքում դու տանջում ես քո սխալներից քո մոլորությունից։ Եթե թե պատճառ ինչ-որ չկա, դու մի օր արթնացար եւ չգիտեմ, Աստված մի արասցի, հասկացար, որ չգիտեմ, դու քաղցկեղով հիվանդ ես։ Դու ոչինչ չես արել, սովորական ապրել ես ինչպես բոլոր մարդիկ եւ քո առողջությանն էլ հետեւել ես, բայց եկավ այդ քաղցկեղը, դու չգիտեր։ Դա կարաս դիտարկես որպես փորձություն, որ Աստված քեզ տալիս է հնարավորություն ավելի շուտ մտնել Աստծո արքայություն եւ այդպես պատրաստվել արդեն քո մուտքին դեպի երկնային իրականություն, այսինքն քեզ տալիս է հստակ ապաշխարության ժամանակ։ Եվ նմանատիպ եւ դեպքերին դնում առանց հստակ հիմքեր, այստեղ մենք կարող ենք ասել այդ մասին, որ դա Աստուծո ուղարկված է։ Բայց կարծում եք քաղցկեղին պետք է տենց հանձնվել։ Պատճառը ինչ է եղել քո դժբախտության, քո արարքները, թե ինքը եկել է ուղակի այդպես օթից։ Այս դրանով մենք կարող ենք տարբերել դա Աստուծո ուղարկված փորձությունը, թե դե մեր սխալների կամ կուտակված սխալների մարմնավորումն է մեր կյանքում։ Հոգևոր էքսկուրսիա։ Իսկ մարդը չերերը պատրաստում մտքի մեջ կար, ցանկեցին ասում են, հա, գնում ենք Գառնի Գեղարդ։ Հա, գնան, գնացին Ֆրանսիան, մտել աղոտ քարեցին կամ ինչ-որ անգամ ինչ-որ առողջության մասնակցեցին, դա ուղղ չի։ Լավ բան է։ Տիրախայինը նպատակային առանձնահատուկը։ Համասը օրեր կան, որ մենք պատարակենք մասնակցում ենք առանձնահատուկ են։ Դա անգամ զգում ենք մեր կյանքի մեջ, որ ինքը ուրիշ օր է, ինքը սովորական օրերից չէ։ Ուխտագնացյան նույնպես պետք է տրամադրենք, որ այդպես է, ինքը այլ է։ Տիրոջով։ Ուխտը պիտի լինի, ասենք, այ ես ինչ ունենամ, թե չէ, հոգևոր։ Ուխտագնացյան առանցքում մարդ Աստված հարաբերությունների նորոգումն է։ Այլ բան խնդրելու կամ բան, դա արդեն երկրորդական բաներ են։ Մարդը Աստծո հետ եթե հարաբերությունը հաստատել է, ինքը արդեն կարա խնդրի այն, ինչ որ իրան պետք է, անգամ կարա չխնդրի, որտեղ Աստված գիտի։ Բայց եթե մարդը չունի այդ հարաբերությունը, դու ո՞նց խնդրես։ Հա դու, չգիտեմ, ուզում ես ինչ որ բան խնդրես քո նախարարից, հա, չգիտեմ, սփյուռքի, որը չկա, օրինակ բերենք։ Հա դու այդ մարդուն ոչ ճանաչում ես, ոչ բան։ Ես կամ ես մի հատ գնաս իր հարևանի տուն, գնաս իր մոր քորի մոտ, գնաս ինչ-որ ճանապարհներ ես գտնում, հետո արդեն դուք ծանոթանում եք առիթալին բանա, քո խոսքը ասում ես, ինքը արդեն պատրաստական է քեզ օգնել։ Հիմա ինչ-որ այդ միտումը, որ դու սկզբից պետք է հարաբերություն ստեղծես, հետո քո ասելիք կամ անելիքը, հա։ Հիմա եթե դու Աստծո հետ չունես հարաբերություն, մի քիչ աներեսություն դու գնաս այդ Տեր Աստված տուր, ուր էր դու, ով էր, ինչ էր, ինչ։ Երեք հատ կարևոր խնդրանքներ, որոնք որ կարելի է ասել։ Ով խնդրի, Ուխտագնացյան։ Նորեն պետք է ասեմ, որ պետք է առաջինը խնդրենք Աստծո ներկայությունը մեր մեջ։ Ուխտան ես, որ Աստված ներկայ։ Աստված, որ դու Աստծո հետ ապրես, որ դու հասկանաս, որ քո կյանքի մեծամասնությունը, որ Աստծո մասին ոչ մտածել ես,
Ոչ ունեցել ես Աստծուն քո հետ, ոչ աղոթքով ես ապրել։ Ապրել ես ինչպես բոլոր բանական եւ ոչ բանական կենթանիները։ Ինչ է մարդ, մարդը շատ բանով չի տարբերում, չէ՞։ Հիմա դու եկել ես այդ գիտակցությանը, ուզում ես Աստված որ ապրի քո մեջ, ինչ որ ճանապարհ ես անցնում, դժվարություն ես կրում նաեւ։ Նպատակ ունենալով Աստծուն քո մեջ գրել է։ Խնդրել կարող ես արդեն մասնավոր բաներ։ Մարդկով արդեն ինքը այդ հարաբերություն հաստատել է, ինքը նորից է գնում ուխտի, նորից է գնում, արդեն մասնավոր ինչ-որ խնդրանքներով, ինչու՞ չէ, ինքը կարա իր, այսինքն մայրը իր ազավակների համար կարա խնդրի կամ հայրը, կարա իր շատ-շատ նպատակներ կան, այսինքն այն ինչ անհրաժեշտ է ոչ միայն քո անձնական փրկության համար, այլ քո դիմացիների, քո հարազատների, մինչև արդեն քո ազգի, ինչու՞ չէ, այսինքն մասշտաբը կարող է ընդարձակվել, բայց պետք է սկսել իմ մասնավորի սկզբից դու, քո հոգևոր կյանքը, քո Աստծո հարաբերությունը, հետո արդեն ուխտի նորոգում Աստծո հետ, կարող դու ինչ-որ խոստում ես Աստծուն տալիս, գնում ես ուխտի, ասում ես ես այլևս չեմ ծխի Տեր Աստված, տանջվում ես, տարապում ես, ապաշխարում ես, չի ստացում, գնում ես ոտքով անցնում ես, հա ես եմ ուր, գնում ես մի սարի գագաթ, մի վանք, աղոտք ես անցում ես Տեր Աստված, ուշ դուր ես հրաժարվում եմ, հրաժարելով հրաժում չեմ ծխելու, ու հետ ես գալիս արդեն հաղթահարած, ոտքով կարողանաս փոխես նաև այլ մարդկանց կյանքը, որի համար դու ուզում ես ավելի ուժեղ ձևով աղոթել, քաղաքում ապրելով շատ դժվար է աղոթքին տրվել, պետք է դուրս գաս իրականությունից, ինչու՞ եք հրեաները իրենց տոները ոնց էին անում, դուրս էին գալիս տաղավարներով բացօթյա տարածք եւ շաբաթներով մնում էին բաց երկնքի տակ, ասում էին ինչի համար, որպեսզի նայեն երկնքի աստղերին եւ հիշեն Աստծո ուխտը, որ Աստված խոստացել է, որ Աբրահամի սերունդը պետք է լինի աստղերի, երկնքի աստղերի չափ, իրանք ամեն օր տեսնում են, բայց չի, հատուկ գնում էին տաղավարած տոնին, մի շաբաթ մնում են, նայում են երկնքին, որ հիշեն, որ Աստված իրենց այդ ուխտը խոստում է տվել, այսինքն պետք է ջանք թափես, ոնց որ դուրս գաս քո միջավայրից, որպեսզի քո աղոթքը ավելի զորեղ լինի, դա պետք է։ Գուցե այդ պահին ես, եթե Աստված ազատ կամքը կամքը, ինչպես Պողոս Առաքյալ ասում է, բարին եւ կատարյալ եւ Աստծո կամքը, եւ ասում է ձեր սրբությունն է, բայց մասնավոր ենք ավելի շատ ներանձնական ընկալմամբ, պետք է ասենք, որ որտեղ Աստծո կամքն է, այնտեղ եւ հոգու խաղաղությունը, եթե դու ուզում ես հասկանաս առանց ինչ որ դից բարձր աստվածաբանության, աղոթք ես անում, նստում մտածում ես, այս ինչը անեմ, ուզում ես, որ քո վրա գալիս է տիրոջ խաղաղությունը այդ աղոթքից հետո, հոգիդ հանգստանում է, անգամ այդ խոչընդոտող մտքերը այդքան չեն խոչընդոտ, ուզում ես, որ այստեղ կա խաղաղություն, այստեղ Աստծո հոգին ներկա է, Սուրբ Հայրերը այդպես են խորհրդում, դա Աստծո կամքն է, եթե այդ քո ցանկացածը քեզ մշտապես այդպես կպչուն մտքի պես գալիս է ականջին, արա, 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 էս, արա, այն, արա, հավանաբար դա չարից է, Աստված Աստծո հոգին շշուկով է խոսում, շշուկով խոսում է մարդու ականջ, ասում է գնա փրկության ճանապարհով, իսկ աշխարհը գոռում է, գնա, գնա, էս, արա, այն, արա, աշխատի, վազի, գնա, կեր, խմի, ուրախացի, իսկ Աստծո հոգին շատ խաղաղ, շատ լուրջ ձևով մարդուն հուշում է, այդ ոչից ինձ թվում է կարելի է հասկանալ, թե դա Աստված է ասում, թե չարն է քեզ ստիպում, կամ այդ կպչուն մտքերից պետք է մենք հրաժարվենք միշտ։ Բակի մենք մեր պատմությունը հոգևոր գիտություն